դեկտեմբերի 22-ն է, 2021 թվականի դեկտեմբերի 22-ը։ Ավտոկայանի կոմերն ենք, ժողովուրդ ջան։ Այսօր կուզեմ մեր ակնդիրների խնդրանքով Լենագանի բազարն ու իր քները նկարեմ։ Եկե չիդեմ եւ հարմարքյանի պատասխանել էի, որ դետանեց ընկոր թույլ տան վարիշն իմ հետները նկարեմ կամ պայման ավելույթ բազարոր տանին հետները։ Սպասի հետները բազար տանող չեղավ, ինչ ենեմ որոշեցի առանց հարցնելու դետանեցոնց կամ էսօր վանագարահանումները կատարեմ։ Ես երկորս իմ սերդոտ էր, ծումմունք ու կար մի սեր քանի աստիճան է, մինուս մեկ աստիճան է, այսն համարյա չկա։ Ջան, ճոգիկ չէ ժողովուրդ, էլի դիդիկ սիգնալ, ողբերգական վիճակ է էլի այս ժողովրդի մոտ, իսկապես ողբերգական։ Ու գիտեք ինչն է զարմանալու, սաղ ազգովի են էլի այդ սիգնալ տվողների մեծ մասը, ես չէ ես է սաղ, թե ցանկացած բանի կարծիքի դեպքում բոլորի մասին ինչ որ համատարած կարծիք արտահայտելը սխալ է, բայց էլի դիդիտ հոսքի ինչի դիդիտ, հայ ձեր ցավը տանիմ, ինչի դիդիտ, հələ մի համ արեք դուք քշեք ավտոների վերով, ես է տեսնեմ ինչը կքշեք, նայեք նկատեք կը, չէ ամպա բարարված ազգ ենք սենք, ու հենց այդ օր համար էլ պատճառներից մեկն էլ այդ դիդիտն էլ պատճառներից մեկն է պատերազմի կրվելու, որովհետև անպատրաստված, անպատասխանատու երտանք ճարտենք, փշերենք, ես ոնց թուրքերի տիրումերը, դո չիդեմ ինչ, հետո է կրիտիկ սիտուացիայի դեպքում ձեռները վերհանեն սեն բռատ պարաստի, ոսկի այդ դիդիտ տվողներն են նաև, չէ, որովհետև իրանք չունին հարգանք դիմացինի նկատմամբ, հետիոտնի նկատմամբ, այս ճանապարհային երթևեկության ցանկացած մասնակցի, այն խոսքին կդիդիտ տվեց, իրան լավ տղա զգաց, էլի ոնց կլինի, բայց ինքը դիդիտ տվողների մեծ մասը կյանքից դժգոհ, անբավարարված, ներվային մարդիկ են, որոնք որ ինքնա հաստատման պահ է էլի երևի, ծխած ավտոմ ունենա, տանի սիրուն պլբլծեն է, փողոցները ֆռա, դիդիտ, ու մանավանդ ենք, եթե իրա դիմացի ավտոն մեկը դորում ավելի վատ է, հետ է էլի մե խոսքով ժողովուրդ ջան, բողոքներիս տուտը չպացեմ, նախա տոնական օրեր են, բայց թե չիդեմ ինչ տոնական, ինչ բան նակ լիշն ինձի համար, ես տաշե չիդեմ էլ թե ինչ են ես տոնացար տնես, չտնես, են երեխեքը հելը քանի մարդ, չկան քանիսը հելը հողերի մեջ, ես ինչ գիտեմ, չիդեմ, մյուս կոմի սկսես, դե վեշնի սկով ապրել եմ ենք, սկավոր ազգ ենք, հետել է սխալ, դե երևի ամենաճիշտ իմ կարծիքով համեստի մեջ է, բայց մի միադում նայն կբազարը, թե մեր ազգը մեր ազգի պատկերացումները համեստության նկատմամբ ինչպիսին են, նաև վերաբերվող կոնկրետ նախատոնական բազերին, իրականերին, ասորտիմենտին, իտակդալի, իտակդալի, ուսկի դիդիտ տվող, մարդիկ են, կանցնենք,
ուսկ ինչ հետյոտնի տեղ է, զեբրա է, ճանցնին, ուրի սպասես, էդ է, մի, կուզես էդ է, չես ուզես էդ է, շյո, անտեսնիք, կնգադեք է, չէ տիտիտները, որնակ ես ամեն տեղ ուդեղ նստիմ կելնի, մեր էլ տուն, հարսնե տուն է, տիտիտի բանը, սիգնալ տալու հարցը պարցրցնեմ գո, ու դե ճնշող մեծամասնությունը մարդկանց համաձայնը, որ դիք մինիմում անտաստիրագություն է, մինիմում, մակսիմում սենք ես դեկ չի դեմ դիք ինչ պարով սեմ, երևի թե Ապ ժողովուրդ ճան, չիրեմ, ստեղ ուրդեղ կային իմար հեմի ես, այդ էդ ստեղ հարմարդուն եմ մետ էղմ կանուն եմ, Հնայք, կոլինը կարեցը խվել է արդեն, մեկ մե բրնե, Ագա ռոդ է կարե, Նիկոլը ռոդ, մենագանց ենք, տոլի սարկազմ է, տոլի հումոր է, տոլի չի դեմ ինչ է, մեզ փողոցյանը զուլու գիձը, Հին անունը, հավանաբար թազա անունք ունենա միանշանակ Ամեն ինչ փոխադարձ է, լիսերներ, հարգանքներ, ազգեր, իժողովուրդների նգատմամ Նարաջ ինչ խեր, Վերաստան միադմ քաղաք կամ փողոց հայ մարդու անով գտնեին, պադասխան ստեղ Ասկան հալի է տաժվ է, հելի, հել, չկա է, չէ էդ եղպայրություն, բարեկամությունը, ազգերի, շատ արեստական շինցու բաներ, բայց երևի է մե 50 տարելոր մնարորա, դիկ արդեն ներ տաշնագվիր գմարդկանց մտա ձելակերբի հետ, ահա, պարույի գիրագոսյանը, ես էլ ասմի գիրագոսյանի մահից հետո, հենևի պեր է տեղադերել եմ Դե հեմի անձնական վերաբերմունքը մարդու նգատման շատ կմնա է, մի տարբեր, տարբեր մարդկանց մոտ Բայց որ ասմի գիրագոսյանը կաղակիս է ճանաշվող Հար մտացես պոլոս մուբու չէ ով է եղ է ժամանակի Նա մասխարը արեստավոր իր ամը Բայց ժամանակի ընտասկում տարձել է կաղակի սինվորներից մեկ Հոսքի գլիմոն 100 դրամ Մանդարին է 3 կիլոն 1000 դրամ Մանդարին պատումի Կանաչին 100-150 դրամ Հուրմա 1500 դրամ Ես էլ բլարի կուրսերը Հողովուրդ ճոն, դիա, հեգել եմ ձերխանտրանքով բազար ակցիա Անանաս 2800 դրամ Անպայման կուզեմ հիշադակեմ մեր մարդում անում, որի անունը սենիկ է, ազգանունը չեմ ուզեսնեմ, ինկնոր տեսնի անպայման ճոգեգո իրա մասեն է խոսկը, երեք Սիտ է եկուս պտ երտամ նգարեմ կները բազերին, բայց հավտանի միշ գործունիր,
որ մարդիկ մարդկանց դուրը չկա որ իրանց ապրանքը նկարանես կը հարգայի մարգայինի տակ գցեն ասեմ ցավը տանեմ այդ գները ապաշկերա գները քո գախտնի գներ չեն ով գիտե մեկ է տեսար ինքը գինը հանես փոխեց ստուգում որ կա որա հիմի սենիկ ջան իղբայր կոֆե 2500-3500 դրամ ինչ սեմ ես նկատեմ գա առանջն հեշմար չի իմ բոստանը նկարանումների կապակցությամբ Gagal mandalin. Yes, it's good. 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 Կամ հելը մարդիկ նոր տարվա առևտրները չեն սկսե, որը քիչ հավանական է, ելնելով մեր ընտանիքից շատ լավ էլ իսկական վաղն է սկսելու, բայց հաստենք որ այսօր այս ժամին բազարի ժողովուրդը դքաներ շատ չէ. Ավել, ավել կողքը իկրա, շատ համահունչ ապրանքներ են էլի, հետքներ չկան, ուս մեզ մասին էլա, հաղթնիկ է էլի, հայկական առևտրի, ասիական առևտրի ոճերից մեկն է, Ինչ կնկերոր կողքի հարևանը չսե հելի, եսը դորից էի ժանք ուտան, մոտենաս հարցնեսկը, թե արնող ես աղպեր կեզի համար հադուկ էի ժանք ուտան, մի պանել ուստուկ կա հելի, միշտ ընձի համար կախնիք է մնացետ է, բայց ինչի հադուկ ընձի համար, ենք մեր մեկ խայլու մեջ տաժե գնայը, նայք ինչ կեր է, 6000, 5500, կոգալը, աժե մեկ մեկ խայլու մեջ գնայեմ, այդ մոմենտին տեսենք, կսեն աղբեր կեզի համար, ես կենով կսեմ, որ մի արժանիքներիս համար, ու միշտ ձերնուն այն, այլու ձերուկ երտամ կսեմ, Ախար կարող է իրանք նգադել են իմ մեջ ես ինչ որ միատ եմ լուրջ որակ, որի համար կարելի է ժանտար, որը ես չեմ նգադել։ Դեջ բեջիքի գիգյարը, տեղտոնած արիքոն պիլած աղթնգը։ Նասկի հրետուզը սենք ուդելիքի կողքին։ Հաշի տոտոխները, գոլբաս, 2000, 200, 2000, 200, ակթյան, մեղրի, ակթյան, Մոնդար մանդարին 750 դրամ
Shot. Coffee can earn me not a pasture at that. Masikina, the cause of him, the cause of their goose. The good Nura Haru, giving Haru, apelsin in Haru, Atomi Mandar in Chor Saru. Un cavrițun, vețalițun. Ia, 34,500. Apelsine. Apelsine, limone, ce de se ince. Nelguharur. Chioman, vețharur. Limone, harrițun. Apelsine, mețin, harur. Navmandarine, vețalițun. Հարույցն դրանք կանաչին, տոնձը 750, Կալուբնիկ պիլակա, բաներները, Սունգը 1000 դրամից 1200 1005 մեծ արդեն մեկ դրամ հնոտ մեծ է կները դա դա բերեցի 100 50 դրամ է դրեմ արդը 100 խաղող ան 250 դրամ մեր համով խնձորը 300 համով խաղողը 250 դրամ Սեսելի Կողին է, բազար ընկարուր Ես է ժողովուր ճան Բազարի հիմնական կները Սեմ ձեզի Ուստրիցա, ոմար Այս ես գիտեմ Ատլանդյան ովգյանոսի ծգնեղ են Պես պաներ չկան, բայց հիմնական պարունակությունը շուկայի եդեր դիա ես էլ ալուրն է ալուր ճագարի կեր դու չի դեմ ինչ շենքի հայատով է կրնանք երտանք կարագազով է վերանք երտանք դե վերը կարագազով է չենքի հայատը շատ նեղ մասնագիտական անհանդական զգասմունքների աղբյուր է կարագազով ավելի
massayagan emotsianeri normal entarach gnalov massaneri tsangutsana nertank orobatsov ծառների կները 8500 8000 15000 այն ամենամեծը դա 28000 այս սիրուն փոմփուշտոնա ծառը 34000 խաղասրա խաղամոլների ցանկությունների ընտառաջ Եղեցկության սրա ու ջինս հաուս Պահանջվում է վաճառողի գանձապահ բանվոր Եկանք Շահումյանի արձանի մոտ, որտից որ սկսել էինք մեր ներգահանումները, ապացուցելով հերթական անգամ եւս, որ աշխարհը կլոր է, որտեղից որ սկսես հերթալ շատ ֆռռաս նույն տեղը կուկաս, նաեւս իմը ժողովուրդ ջան, այս Շահումյանի արձանի տեղը, չգիտեմ սկսել եմ ձեզի դե չէ, նենական եղել է փոքր հունական եկեղեցի. Շահումյանի արձանի տեղում է կոնկրետ եղեհին նկարների մեջ Գյումրվա մեր գունագար կա այդ եկեղեցին ֆիքսել է այսօր Գյուրջիևին Մերկուլովին գիտենակ կա աղբերներ են Մերկուլովը մեծ քանդակագործ է սովետական Գյուրջիևն էլ թե Գյուրջիևը գիտեք մենակ Լենադամից են եղել ժողովրդի դե գիտենա էլի հույներ են եղել այսինքն այդ հունական եկեղեցու պատմությունով էլի ինքն հույն համայնք Գյումրու մեջ եղել են կան որ մարդիկ իրանց եկեղեցին ունեցել դե սաքսոֆոնով ծնել բաբը Ինչ ասեմ, ժողովուրդ ջան, ամենայն հավանականությունով մինչև նոր տարում, մինչև նոր տարի էլի նկարահանում ներկենեմ, չեմ կրնաս հետ է քաղաքի որ մասերում, բայց այսօր վանով սահմանափակվինք, այսօր սկանով սահմանափակվինք, կեցեք հլա այլ ես փողոցով էլիք վերև շատ հետաքրքիր են փողոց է նրխվանցքի ինչ է նգար է նգար է չանգա մեր փորձենք աշկս ընգել է մեկ է ետ պտի հնարավորություն էր նիսպես ես նարդվաններով հելելն էլ նարեք տես ինքսիք ուր գտանի հիշեք մանկական գրադարանի գրքերից ուր են տանում կածանները Վախթան Գանանյանի այստեղ ուր են տանում կածանները
Շիրակի մաս, նոտարական տարածք։ Բա այդ նայենք թե ուր են տանում ես կածանները։ Ես ես հնարդվաններով երևի 20-30 տարի է երտծած չունեի։ Ու համազանձեմ, որ ձեզնի շատ էր։ Բայց ես վերջերս նգարել էի, ես իշկանքի դեմ ստեղանները։ Ցուլուկի ձեպողոս 16։ Եթե չեմ սխալվի։ Ամենայն դեպս կրկին անգամ հետաքրքիր տեղերը նկարել չի խանգարի։ Հացի ձեղ լավոշ 70 դրամ։ Չէ, հաստատ ստեղ նկարած ունենք։ Требуется русскоговорящий оператор на должность менеджера по продажам, зарплата от 80 до 300 тысяч драмов. Барбершоп, фиджи-салон. Вы понимаете, господа, русскоговорящие операторы? Операторы на что? Куда? Ты или колл-центр, пана или ясничкирем? Ага. Вай. Фарицо Гояни. Хушатун. Цуцасера. Фарицо Гояни киденака. Меморальная галерея скульптора Фрида Согояна. Ես Facebook-ի մեջ Ֆրիդ Սողոյանի տեղ հետ հելի քանդակա գործ է։ Մեզ ֆրենդներ ենք։ Երևի եթե ինքը տեսնի ես նկարազները, իր պապայի հետ կախված, հիշողությունների հետ կախված, շատ կուրախանա։ Ֆրիդ Սողոյանը այ մեծ քանդակա գործներից է, ովոր չիտե ասեմ իմանակ, մի ադեմ գուգլեք նայեք էլ ինքը, շատ ճանաչված է էլի հայրենիքում ու արդասամանում ու հաստորեն շատ հաջելի է ես տունը, Գյումրվա հին տներից մեկը, չիտեմ ինչքանով է իրա հետ կախված, կապված։ Ես էլ սպես տյա, խազա, շիրոցին է։ Այս էլ քանդակագործ Արտուշ Պապոյանի շենքն է, ինչ կանքի դեմ, տարածքն է, ինքն էլ շատ տաղանդավոր, տաղանդաշատ քանդակագործ է։ Ջիվան ու արձանը, Հայուհ ու արձանը, դո Վարտանանց արձանախումբը, Սայատնովայի արձանը, որս է, իրա ձերքի գործն է։ Էլի անձնական ինչ-որ վարագավորումներ չտանք ժողովուրդ ջան, որովհետև
մեկի համար հաջելի է, մեկին անհաջելի, դուրեկան, ոչ դուրեկան, բայց ինքն որ քաղաքի արվեստաբանների մեջ ուրույն տեղ ունի ու ինքը լուրջ դեմք է, դա փաստ է, որը առարգել է այսօրվա դրությունով անիմաստ է ու անհնար։ Որպես մարդ է, լավ մարդ, ես անձամբ իրան ճանաչեմ գա Արդուս Պապոյանը։ Հա թամեստ ազնավորություն է, իրա գործին գիտակ, մի խոսքով։ Հետը կսլովո էլի, ասոց, հան, վաստագաշատ ծառերից մեկ է, երբ աշարժից առաջ երևի հավանական է մնացած, ես դեպրոսն էլ էլի շատ անգամ նկարած դեպրոց է, հհ Շիրակի մարզի Գյումրու համար 9 հիմնական դեպրոց բանձիկով կապված։ Այլյան փողոցն է, Ախտանագի փողոցը, Սպանդայը։ Դարձյալ և դարձյալ ավացուցեցինք, որ երկիրը կլոր է, ֆռացինք եկան Գերինովիսն ու տեղը, ինձի համար էլ ձգողական ուժ կհանդիսանա իմ ավտոս, որովհետև հանգամանքներից տրտված, ստիպված, կուկամ այդ տրանսպորտայի միջոցի կողմ, որ նստի մեր տան։ Ժողովուրդ ջան, սպես էր մեր քաղաքն այսօր, աշխարհի ամենասիրուն քաղաքը։ Լավ մնացեք, չայ խմեք, չմրսիք, ամեն ինչ լավ կերնի, հույս հավատ ձեր։